որովհետև երեխան մաքուր թերթ է, հա, տենց կարելի է ասել, երեխային ինչպես որ դու ճիշտ ձևով գրես, ճիշտ ձևով մակագրես, այդպես է շարունակվելու է իր ընթացքը։ Իսկ բարդ փուլ է անցնում ծնողը, մայրը, մինչև կարողանա երեխային, հա, որպես խնամատար ծնող վերցնել։ Տարբեր մայրերի հետ տարբեր քննարկումներ լինում է, միանշանակ լինում է խնդիրներ, լինում է փոխզիջումներ, հա, մեկս մյուսի հետ կապված, բայց աշխատում ենք, որ այդ մայրերին նաև ներգրավել երեխաների խնամքի մեջ, որովհետև ծնողներ կան, որ պարզապես ասում են՝ ես ի վիճակի չեմ, իսկ ես մտածում եմ, որ կարելի է նաև ներգրավել այդ ծնողներին խնամքի մեջ, աշխատանք չունենք, եկեք խոսքը կենսաբանական ծնողների մասին է, թե ուղղակի մարդկանց, ովքեր որ կարող են պոտենցիալ խնամատար ծնողների մասին է խոսքը, ովքեր որ միտում ունեն 1-2 տարի հետո վերցնել երեխաներին։